Եսույսուն էի, որ այս մասին ինձնից առաջ խոսողներ կլինեն, ավաղ, վերջին առնվազն 15 տարին եղել եմ մեր երկրում արմատական փոփոխությունների համար մղվող պայքարներում։ Առաջիկայում ևս մնալու եմ այդ պայքարի առաջին գծում։ Առաջիկայում երկրում կարևոր միջոցառում է նախատեսված, և մենք այդ միջոցառմամբ, այդ միջոցառմանը մեր մասնակցությամբ թևակոխելու ենք պայքարի մի նոր հանգրվան, որը երաշխավորելու է այդ բոլոր պայքարների անարյուն ընթացքը։ Երբեմն հարց է ծագում, թե ինչու մարտի 1-ից հետո Հայաստանն այդքան թուլացավ, որովհետև երբ երկրում չենք կարողանում քաղաքական, ընտրական որևէ գործընթաց հանգուցալուծել առանց մարդկային կորուստների, կորցնում ենք երկրի դիմադրողունակությունը, որից հետո մեզ պարտադրում են հայ-թուրքական այսպես կոչված հաշտեցման գործընթաց, որից հետո մեզ պարտադրում են ֆուտբոլի ֆեդերացիայի զինանշանից մասիս սարը ընդհանրապես դուրս դնել, որից հետո մեզ Ղարաբաղյան կարգավորման խայտառակ տարբերակներ են պարտադրում են մեկ գիշերում հրաժարվել 3.5 տարվա բանակցված ևրոասոցացման հնարավորությունից և ստիպում են անդամակցել Մաքսային միությանը, որ հետո դարձավ Եվրասիական տնտեսական միություն։ Մեր երկրի ինքնիշխանությունն ու անկախությունն այսօր կախված է նրանից, թե արդյոք մենք կարողանանք մեզ բոլորիս հայտարարված այս հիբրիդային պատերազմը հաղթել առանց արյան, առանց բռնության։ Ես կարծում եմ, որ մեզնից յուրաքանչյուրից պահանջվում է հասունություն, հետևողականություն և կամք, որպեսզի կարողանանք։ Ապրիլի 5-ին կայանալիք հանրաքվեն չափազանց կարևոր հանգրվան է մեր պետության ու հասարակության համար։ Ձեզանից շատերը սահմանադրական հանրաքվեով որոշել են պայքարել անցյալի դեմ։ Ես սակայն առաջարկում եմ առաջիկա հանրաքվեն դարձնել ապագայի համար մղվող պայքարի կարևոր փուլ, կարևոր հանգրվան։ Այոն թող դառնա մեր բոլորի թերացումներն ու ձախողումները նախկիններով պայմանավորելու վերջին կետն ու վերջին պատճառաբանությունը։ 2018 թվականի հեղափոխությանը չեմ հավատացել։ Չեմ հավատացել, որ հնարավոր է առանց արյուն հեղելու հաղթել մարդակերների իշխանությունը։ Առաջիկա հանրաքվեն բոլոր չհավատացողների համար պարտքերը մարելու, մեղքերը քավելու հնարավորություն է։ Ես օգտվելու եմ այդ հնարավորությունից և առաջարկում եմ, որպեսզի բոլոր նրանք, ովքեր չհավատացին 2 տարի առաջ, հիմա օգտվեն այս բացառիկ հնարավորությունից։ Շնորհակալություն։ Տարոն Սիմոնյան,